Ողջույն, եթերում բուժին ֆոն է, լավագույն բժշկական տեղեկատվական հաղորդումը լավագույն բժիշկներով և իհարկե լավագույն բժշկական խորհուրդներով։ Այսօր վաղ հաղորդման ընթացքում քննարկելու ենք մի քանի կարևոր թեմաներ։ Նախ եւ առաջ գլխավոր թեման նվիրված է լիմֆոստազին, այսինքն այտուցներին, որոնք տանջում են շատ եւ շատ հիվանդների եւ որոնց բուժման հրաշալի մեթոդներ մենք այսօր կառաջարկենք։ Դրանից հետո անպայմանորեն քննարկելու ենք նաեւ ծնողների հետ կապված խնդիրները, ինչին պետք է ուշադրություն դարձնեն, եթե ուզում են իրենց երեխան լինի առողջ։ Անդրադառնալու ենք անպայման COVID-19-ի վիճակագրությանը եւ հաճախ հանդիպող միֆերին, փորձելու են լավագույն մասնագետները պատասխանել ձեր ամենահաճախ տրվող հարցերին։ Այնուհետև մարզանք ենք կատարելու մեր տաղավարում, մեր ֆիթնես մարզչի հետ, չենք մոռանալու գեղեցկանալ Արգինե Դավթյանի բժշկական կենտրոնում, անպայմանորեն պատրաստելու ենք համեղ եւ օգտակար սնունդ, ու ամենակարևորը նաեւ չենք մոռանալու Բերանի խորոչի առողջության մասին։ Այդ ամեն մոտակա 45 րոպեների ընթացքում հետևեք մեզ եւ եղեք տեղեկացված։ Գնացինք առաջ, հիշեցնեմ, որ մեր գործընկերներն են Հայ-Ամերիկյան առողջության կենտրոնը, որտեղ աշխատում եմ ես, որտեղ աշխատում են մեր գործընկերները, եւ մենք ապահովում ենք ձեր առողջության պահպանումն ու վերականգնումը աշխարհի լավագույն սարքավորումներով։ Մեր գործընկերն է iMass, միակ ռոբոտացված վիրահատարանով կենտրոնը մեր տարածաշրջանում, որտեղ կվերականգնեն ձեր մազերը հաշված ժամերի ընթացքում, եւ իհարկե մեր գործընկերն է Non-Stress միջոցը, որը ներկայացնում է Bonfarm ընկերությունը, որը կհանգստացնի ձեր նյարդային համակարգը եւ որի ձեռքբերման համար կարող եք զանգահարել նշված հեռախոսահամարով։ Եվ իհարկե կամ BB ապրանքանիշը բելգիական, որի տակդիրները իդեպ արտադրվում են Ռուսաստանում, շատ հետաքրքիր, փափուկ, շնչող տակդիրներ, որոնք կարծում եմ ձեր հանգիստը եւ երեխայի ամենակարևորը հանգիստը կապահովեն։ Հիշեցնեմ, որ գլխավոր թեման նվիրված է լիմֆոստազին։ Ինչ է լիմֆոստազը կամ ավշականգը։ Այն հյուսվածքների այտուց է, որը պայմանավորված է ավշի հետոսքի խանգարմամբ։ Ավիշը արտադրվում է հյուսվածքներում և մասամբ հեռացվում է երակներով կամ ավշային համակարգով։ Լիմֆոստազը արտահայտվում է վերջույթների տարբեր աստիճանի այտուցով։ Առաջացումը կարող է պայմանավորված լինել մի շարքի վանդություններով՝ բորբոքում, սնուցողական խոցեր, երակների հանգուցավոր լայնացում, ուռուցքներ և այլն։ Այս խնդիրը հաճախ առաջանում է կրծքագեղձի հեռացման հետվիրահատական շրջանում։ Կրծքագեղձի հեռացումը ենթադրում է նաև ենթաանութային ավշային հանգույցների հեռացում։ Սակայն հենց ավշային հանգույցների լայնածավալ հեռացումն է հանգեցնում ավշականգի առաջացման։ Թեև լիմֆոստազը մարդու կյանքի համար վտանգավոր չէ, սակայն վերջույթների այտուցը էապես նվազեցնում է կյանքի որակը։ Լիմֆոստազը և լիմֆոստազի հետևանքով առաջացող բորբոքային պրոցեսները կանխարգելելու նպատակով հարկավոր է խնամել ձեռքի եղունգները, խուսափել վիրահատված կողմի վրա ներարկումներից և զարկերակային ճնշման չափումներից, խուսափել մաշկի վնասվածքներից, սպասք լվանալիս կամ լվացքանալիս ձեռնոցներ կրել, վնասվածքների դեպքում վերքերը մշակել հակասեպտիկ նյութերով, կրել ազատ հագուստ, խուսափել ջերմային ազդեցությունից, արևայրույքից, խուսափել ֆիզիկական գերծանրաբեռնվածությունից, ուժային վարժություններից։ Այսօրվա մեր հյուրը, հարգելի հեռուստատիտողներ, Նորմեդ բժշկական կենտրոնի բժիշկ Համես Թարությունյանն է, ողջույն բժշկուհի, և մենք այսօր խոսում ենք լիմֆոդրենաժից։ Նախ սկսենք լիմֆոստազից, այսինքն խնդրից, հետո նոր անդրադառնանք լուծման մեթոդին, դրենաժին, այսինքն դատարկմանը։ Ինչու է վերջիվերջո առաջանում, այսինքն կան հիվանդություններ, գիտենք, օրինակի համար մենք գիտենք, չգիտեմ, չհարակ նոյագոյացությունների կապակցությամբ կատարվող վիրահատություններ, կրծքագեղձի վիրահատություն, դրանից հետո մենք ունենում ենք լիմֆոստազ վերին վերջույթներում։ Ես օրինակի համար կատարում եմ վիրահատություններ կանացի օրգանների չհարակ նոյագոյացություններ, լիմֆոդիսեկցիա, և այո, երբեմն ունենում ենք ստորին վերջույթներում լիմֆոստազ։ Բայց լինում է դեպքեր, որ մարդը ոչ վիրահատվել է, ոչ ինչ-որ մի գալիս է, պարզվում է, որ ունի լիմֆոստազ, ինչու։ Ուրեմն լիմֆոստազի հիմնական երկու մեխանիզմ են առաջացման տարբերում՝ բնածին և ձեռքբերովի։ Այ բնածինը դեպ պայմանավորված է լիմֆատիկ համակարգում զարգացման ինչ-որ արատի հետ, ու ինքա շատ ավելի վաղ տարիքում է ի հայտ գալիս, և շատ ինքա ավելի դժվար է ենթարկվում բուժմանը։ Այ երբ որ ասում եք վաղ տարիք, ձեր ունեցած ամենա երիտասարդ պացիենտը 5 տարեկան երեխայի մոտ 5 տարեկան երեխան արդեն ունի, այո, այդ հիվանդը հիմա 21 տարեկան է, բայց ինքը նշում է իր ծնողները, որ 5 տարեկանից արդեն այտուցը ոտքերի շրջանում է, խոսքը վերաբերում է ստորին վերջույթների այտուցը սկսվելը։ Մենք կարող ենք նաև այդ սլանով էս ասածը, հա, երբ որ մենք տեսնում ենք ոտքերի նույնպես լիմֆոստազ, այո, լիմֆոստազ, լիմֆեդեմա կամ փղախտ,
Այդ նույն հիվանդության մասին է խոսքը, եւ ձեռքբերովի լիմֆոստազի մասին, եթե խոսենք, այստեղ պատճառները շատ են։ Դուք ինչպես նշեցիք վիրահատություններից հետո, ուրեմն նույնիսկ ավել քաշը, երկարատև տարիների ընթացքում ավել քաշը կարող է բերել լիմֆոստազի, տրավմաները, հետ վիրահատական, ասենք շատ դեպքերում եւս լինում են, ու հորմոնալ դիսբալանսներ, այնտեղ տարբեր հիվանդություններ կարող են սիրտանոթային համակարգի հետ խնդիրները, երիկամային անբավարարությունները, այս բոլոր դեպքերում ի վերջո կարող է պացիենտի մոտ առաջանալ լիմֆոստազ։ Լավ, դուք կարող եք օրինակի համար նայել հիվանդի ստորին վերջույթներին եւ ասել, այ ձեր մոտ այս պատճառով է կամ այն պատճառով է, թե իրականում տեսքից նրանք բոլորը նույնն են։ Եթե շատ հիվանդությունը խորացված է, այդ դեպքում դուք չգիտեք պատճառը։ Դա արդեն այտուցից, մաշկի, չէ, արդեն որպես մասնագետ մենք երբ նայում ենք, արդեն գիտենք լիմֆոստազի մոտավոր որ ստադիանը, որտեվ այս դեպքում օրինակ երբ որ ինքը խորանում է, մաշկը հաստատած է, գույնը փոխված, հիպերկերատոտիկ, այսինքն չորացած, լինում է նույնիսկ որ գործնուկավոր գոյացություններ է լինում։ Արդեն այս դեպքում կարող եք կռահել, որ այ ոդքերի նայելով հասկանալ, որ սա սրտային հիվանդի ոդքեր են, այն մյուսի ոդքին նայելով ասել, չէ, գիտեք, երևի ամենայն հավանականությամբ տարած վիրահատություն։ Հիմնականում կարող ենք, որովհետև սրտային, օրինակ, լիմֆոստազ ինչով է բնորոշվում, որ երկու ոդքերում է լինում է ու համարյա համաչափ է։ Իսկ օրինակ տրավմաներից հետո կարող է հիվանդի մյուս ոդքը լրիվ առողջ լինի, իսկ մյուսը խորացած երրորդ ստադիայի լիմֆոստազ լինի։ Լավ, եկեք փորձենք։ Ու քաշի, քաշի դեպքում դա բնական է, միանգամից դա պարզ երևում է։ Լավ ու վատ ունենք, այսինքն ենթարկվող ու չենթարկվող։ Կան դեպքեր, երբ որ ասում եք, գիտեք, հազար ներողություն, բայց մենք այստեղ անելիք չունենք, չենք կարողանալ։ Լինում են դեպքեր, լինում է դա բաց թողված այդ վիճակներում, այսինքն եթե արդեն զարգացել է փղախտ, այս դեպքում առաջանում է շարակցական հյուսվածք։ Իսկ երբ որ շարակցական հյուսվածք կա, նույն այդ լիմֆոդրինաժային մեթոդներ, իրանք չեն կարողանում սխմել ու այդ հեղուկ, այդ լիմֆայի կանգը, չէ, իմաստը որն է, լիմֆայի կանգը, ստազը, մենք չենք կարողանում դա արդեն բարձրացնենք։ Այն միակ դեպքը, որ մենք հրաժարվում ենք, պացիենտին բացատրում ենք, դա միակ այդ դեպքն է լինում։ Միայն փախտի դեպքում։ Բայց դա շատ ցածր տոկոս է լինում, ես ասեմ, որ հիվանդներն է չվախենան, շատ մոտ 5% դեպքերում ալիմֆոստազը, մնացած դեպքերում խնդիր չկա։ Հիմա եկեք փորձենք անդրադառնալ բուժման մեթոդին եւ դրանից կախված նաեւ փորձենք ենթադրել, թե ինչքանով է այդ բուժումը երկարատև, այսինքն դա ժամանակ առ ժամանակ նշանակում է նման պրոցեդուրաների կրկնություն, թե մի անգամ անում ենք ու վերջանում ենք։ Ոնց ենք բուժում։ Ժամանակակից բժշկությունը առաջարկում է ապարատային լիմֆոդրինաժ հասկացողությունը լիմֆոստազի բուժման հիմնական մեթոդն է։ Ես գիտեմ, որ կա նաև, այսպես ասած, մերսումային մասաժ։ Այո, լիմֆոդրինաժ ինքը երկու տարբեր տեսակ է լինում՝ մանուալ, այսինքն երբ որ ձեռքով է արվում, եւ ապարատային։ Դուք նախընտրում եք ապարատային։ Այո, ապարատայինը զուտ ինչի առումով, ապացուցեմ, որ մենք հիվանդին վնաս ոչ մի ձևով չեն կարող հասցնել, եթե մանուալը ինչի պատճառներով, օրինակ լիմֆատիկ հանգույցները, սեղմեն կամ ծորանները, հետո շատ ավելի վատ կարող է լինել։ Իսկ ապարատայինի դեպքում ստանդարտներ են համակարգիչով ու էֆեկտիվության առումով շատ ավելի էֆեկտիվ, քան ձեռքերով։ Ինչու՞ մականում այ ապարատի այդ աշխատանքը, հիմա որ տեսնում ենք, այսպես փաթաթում է եւ ուրեմն հիմքը ի՞նչն է։ Այդ մանժետներով համակարգչից սեղմված օդ է գալիս ու ինքը որ ներքևից, այսինքն մատների ծայրից մենք սեղմելով, մեխանիկական ճնշում գործադրելով կուտակված հեղուկը բարձրացնում ենք վերև։ Այո։ Ու այսինքն նույն լիմֆան պետք է ինքը հոսի ի վերջո երակային հուն, երբ որ արդեն օրգանիզմը ինքնուրույն չի կարողանում դա կատարել, արդեն բժշկական պրոցեդուրայով մենք օգնում ենք օրգանիզմին։ Օրինակ ինձ, երբ որ պացիենտները հարցնում են, թե դա ինչպես է, ես մոտավորապես փորձում եմ պատկերացնել, ասում եմ, նկարագրել, ասում եմ, բոլորը գիտեք, այդ ճնշումը չափով սարքի։ Այո, շատ ճիշտ։ Ոնց է, չէ՞, փչում են։ Հիմա պատկերացրեք դրանից մի քանի հատ ամբողջ ոտքի երկայնքով կամ ամբողջ ձեռքերի երկայնքով։ Եվ պատկերացրեք, որ սկզբից ամենածայրի հատվածն է սեղմվում, այդ ծայրի մանժետը, հետո հաջորդը եւ այսպես բրթելով գնում ենք վերև։ 4-ից 6 տարբեր ռեժիմներով ինքը ուղղակի տենց չի բարձրացնում, ինքը տարբեր սիստեմատիկ սեղմելով, այո, կամերաները, ինքը այնտեղ տարբեր ձևով է իհարկե աշխատում, բայց այո, հիմքը դա է։ Մոտավորապես ինչքան է տևում։ 30-ից 40 րոպե հիմնական լիմֆոդրինաժային պրոցեդուրայի տևողությունը, այստեղ նրբությունը կախված է որ ստադիան է հիվանդի մոտ։
Կներեք, էլի, ուզում եմ ուղղակի պատկերացնել 30-ից 40 րոպե, այսինքն ինքը այսպես փչվեց 1 2 3 4 գնաց, հետո էլի 1 2 3 4 5 գնաց, թե այսինքն այդքան դանդաղ էս մածն է սեղմվում, հետո դանդաղ էս մասն է, այսինքն 30-ից 40 րոպե եւ դանդաղ սեղմվել է կա եւ հետո այնտեղ ընդմիջումներ կա ու կրկնում ենք այո, որտեւ ինքը դա լրիվ համակարգիչով է արվում. Մենք ուղղակի ասենք, այո, ծրագիրը տալիս ենք, ինքը արդեն աշճանաբար ու նույն օդի ճնշումը։ Պարզապես դու կարող եք աշխատանքի չգալ։ Չէ։ Կարող եք տնից ուղղակի համակարգչով այդ ամենը կարող։ Մենք ընթացքում այդ օդի ճնշումը, այնտեղ հաջորդականությունը եւ այլն արդեն դա մենք ենք։ Միայն անկեղծ ցավ կա։ Չէ, բացարձակ։ Տհաճություն։ Չէ։ Ինքը նույնիսկ հիվանդները շատ ժամանակ նշում են, ոնց որ ասում է ծովի ալիքը, այսինքն հաճելի պրոցեդուրա է։ Շատ ու էֆեկտիվ, այսինքն մեկ պրոցեդուրայից հիվանդը երբ որ արդեն վերջացնում ենք, ինքը ասում է ոդքերս էսիջ թեթևություն եմ զգում։ Ու այդ ուցները չափում եք օրինակի համար, հա, սանտիմետրով։ Սանտիմետրով չափում ենք հիվանդները իրենք եւս։ Շատ ու նույնիսկ ասենք դեպք ենք ունեցել, որ հիվանդը ասում է կոշիկս ոդքից մեծացավ, այդ տեսակ ինքը տարբերությունը զգում է մի պրոցեդուրայից դա նույնիսկ։ Հաղորդմանը պատրաստվելիս թեման փորձեցի մի քիչ կարդալ նայել եւ ես գտա, ու տարբեր չինական օրինակ կայքերում կան անհամեմատ ինչ-որ շատ էժան փոքր նման տնային սարքեր։ Վստահ եմ, որ տեսել եք։ Հա, պարտադիրնի սարքեր։ Հիմա օրինակի համար կբացատրեք, դրանք արժի օրինալ նման ռացիենտը տանը ունենա, թե դա կարող է սխալ օգտագործում եւ վնաս պատճառի պատճառ։ Զուտ խնդիրը գիտեք ինչու՞մ է, որ կա լիմֆոդրինաժի երկու հիմնական տեսակ՝ մակերեսային եւ խորանիստ։ Մակերեսային ինքը այդ սարքերը հիմնականում դա մակերեսայինը։ Այսինքն խոր անոթներ իրանք չեն աշխատացնում։ Դրա համար առանց դուպլեքս անելու տանը իրանք կարող են հանգիստ դա օգտագործել։ Իսկ բժշկական այդ կլինիկաների սարքերը դրանք արդեն մենք ռեալ խորանիստ անոթ ենք աշխատացնում։ Դրա համար անպայման մենք անում ենք դուպլեքս հետազոտություն, տեսնում ենք տրոմբոզ, տրոմբոֆլեբիտ եւ այլն խնդիրներ չլինի, որովհետեւ հակացությունները շատ են։ Նենց չի, որ բոլորին լիմֆոդրինաժ կարելի է։ Իրականում ես հենց այդ էի ուզում լսել, որովհետեւ ես ինքս իր որ նայում էի, մտածում էի, լավ, ոնց մարդ կարող է ասենք սարքը վերցնի, առնի ու տանի։ Նրանք շատ թույլ են աշխատում, բայց իրականում իրանք այդ նույն էֆեկտը չեն տալիս տանը։ Դրա համար իրանք կարող են այո տանը վերցնել եւ խաղանել։ Իրականում։ Իրականում։ Լավ, փորձենք հասկանալ այ ասացի հենց ամենասկզբում երկարատևության հետ կապված։ Արեցինք պրոցեդուրան։ Ինչ ենք անում, հիվանդին ասում ենք, վերջ դուք առողջացած եք, գնացեք տուն, թե ասում ենք կգաք մեկ շաբաթից, թե ասում ենք մի ամսից, թե ասում ենք գնացեք, գիտեք ինչ կա, ձեր սերտանոթային այդ հիվանդությունը փորձեք կարգավորել, որովհետև ինչքան ուզում եք դուք ունեն, մենք հիմա այս լիմֆոդրենաժը անենք, եթե դուք ունեք այնտեղ սրտային անբավարարություն, միևնույնը մի շաբաթից նույն պատկերն ենք ունենալու, այ ո՞նց եք վարում հիվանդներին։ Նայեք, լիմֆոստազի հիմնական ռադիկալ բուժում չկա։ Այսինքն այս պրոցեդուրաները մենք խորհուրդ ենք տալիս, այո, տարեկան իրենք երկու անգամ կուրսով կրկնում են հիմնականում, բայց այդ 6 ամսվա ընթացքում ինքը էֆեկտիվությունը, այսինքն միջև հաջորդ կուրսը հիվանդը լրիվ այդ այտուցներից ազատվում է, կամ եթե լրիվ չի ազատվում, այսինքն անհամեմատ թեթևանում է, կարողանում է սովորական իր առօրյա կյանքը, այո, կյանքի որակն է բարձրացնում ռեալ, որտեղ հիվանդ կա, ինքը ուղղակի չի կարողանում քայլի, սկսենք դրանից։ Լավ, այդ պարագայում եւս մի էսպիսի հարց։ Իսկ եթե սիրտանոթային խնդիրներ ունեն, բնական է նա համատեղ պետքա բուժվել, դրա մասին խոսք չկա։ Ցանկացած ուղեկցող հիվանդություն, որը կվնասի մեր լիմֆոստազին, միանշանակ մենք պետքա փորձենք դա կարգավորենք։ Հիմա այն մարդիկ, որոնք հեռուստացույցի առջև նստած են, մինչև կամ բժշկի, ինչ խորհուրդներ կարող եք տալ տնային պայմաններում։ Ոտքերը Ուրեմն, ոտքերը բարձր, դա միանշանակ, բայց բարձր ասելով, ի՞նչ նկատի ունեք։ 90 աստիճան, թե հնարավոր։ Օրինակ նույն հեռուստացույց նայելիս, ասենք պետք չի ոտքերը կախ լինի, ինչքան հնարավոր է բարձր հորիզոնական դիրք։ Եթե այդ Պետք չէ հանել օդ։ Հանել օդ մենք հիվաններին հիմնականում խորհուրդ ենք տալիս օրվա վերջում, եթե շատ է այտուցները, իրենք շատ նեղվում են, այդ դեպքում նույնիսկ կես ժամ, այո, մենք խորհուրդ ենք տալիս ոդքերը լավ բարձր դնել։ Նստած դիրքում ոդքերը կամ սեղանիքին կամ ինչ-որ մի հատ հոր չենք նեղվում, տանը այդպես նստում ենք։ Դա իրենց շատ օգնում իրականում։ Գիշերը քնելուց, այո, մենք խորհուրդ ենք տալիս մի փոքր, շատ էլ պետք չի, որ դիսկոմֆորտ չլինի քնելու ժամանակ, բայց մի փոքր ինչ-որ դոշակի տակ մի քիչ բարձր
հաստություն այս դեպքում հաստատ պետք է։ Մոտապես ինչ հաստություն։ Չէ, այդքան շատ կլինի, մի փոքր մի։ Հա, որ քնելուց իրանք չնեղվեն, որովհետև հիվանդ կա, ուղղակի չի անի դա էլ, եթե իրան հարմար չլինի։ Փոքրիկ դեպքում։ Հա, մի թեթև, այո, մի քիչ բարձրացնեն դիրքը։ Կան ինչ-որ թրջոցներ, ինչ-որ բաներ, որոնք դեպքում խորհուրդ չենք տալիս։ Ես կուզեի շեշտը դնեի նաև այդ, քանի որ լիմֆոստազի դեպքում շատ կարևոր է կոմպրեսիոն թերապիան, այսինքն ճնշող, սեղմող, չէ՞։ Հիմնականում հիվանդներ, օրինակ, երբ որ գնում են անոթաբանի մոտ, իրենց պարտադիր այդ կոմպրեսիոն տրիկոտաժը դուրս են գրում։ Ու 10 հիվանդից երևի սենց ստատիստիկ, որ ասեմ, 5-ից 6-ն է կրում այդ, վերցնում են, մի երկու օր հագնում են, ասում են, չէ, սեղմում է, սեղմում է, շոքեր, չգիտեմ, բազմաթիվ պատճառներ, ու իրանք դա չեն օգտագործում, բայց դա զուտ դա օգտագործելով իրանք հիվանդությունը, հիվանդության զարգացումը ահագին կկանխեն։ Այսինքն դա իրոք անհրաժեշտություն է, դա բուժման մեթոդ է։ Դուք ասացիք, եմ կարող վերջին հարցը չտալ, այդ կոմպրեսիոն գուլպաները կարող եմ արդյոք ես գնալ ու մոտավորապես աչքաչափով վերցնել գնել։ Աչքաչափովը բացառվում է, օրինակ նույն լիմֆոստազի դեպքում պարտադիր պետք է լինի երկրորդ խտության, նույնիսկ խտությունն է այս դեպքում կարևոր, իսկ 20 սանտիմետրերի առումով, նայեք, եթե թույլ այնքան իմաստ է, եթե սխալ ընտրված ձիքա, ինքը չի կարողանալու հագնի, այսինքն երկու դեպքում էլ հակասություն է դառնալու, արդյունքում հիվանդը դա չի հագնելու։ Անթիվան համար ընկերություններ արտադրում են, անթիվան համար ընկերություններ այսօր Հայաստանում ներկայացված են։ Կարող ենք ասել, որտեղ բոլորդ էլ մոտավորապես նույն որակի են լավ, թե իրականում կան լավ ու վատ։ Չէ, իրականում տարբերություններ բնականական։ Գիտեք, զուտ մի քանի ամիս օգտագործելուց հետո արդեն այդ էլաստիկությունն է կորում, այսինքն էֆեկտիվության առումով։ Իրանց պետք է ժամանակ առ ժամանակ փոխել։ Այո, բայց կա ֆիրմաներ, որ շատ ավելի շուտ ադ ինքը նո ձգվածություն այլ այն չի, ինչ որ սկզբում էր պետք։ Այսինքն ամեն դեպքում ամեն ինչը քննարկում ենք բժշկի հետ, աշխատում ենք բժշկի հետ։ Միանշանակ ինքնուրույն ոչ մի բան պետք չի անել, այո, ինքնուրույն։ Միակ բանը ինքնուրույն, որ այսօր թույլ տվեց բժշկուհին, դա հիմա հեռուստացույց դիտելիս ոտքերը մի քիչ բարձր պահել։ Այո, դա խնդիր չկա։ Հիշեցնեմ, որ իմ այսօրվա հյուրը Նորմեդ բժշկական կենտրոնի բժիշկ Համեստ Հարությունյանն էր, խոսում էինք լիմֆոստազի, լիմֆոդրենաժի մասին, ցույց տվեցինք ապարատային մեթոդը, որը պաստորեն այսօրվա դրությամբ ամենաարդյունավետն է։ Շնորհակալություն։ Եվ այսպես մեզ այստեղ ժպտացով աչքերով սպասում է Մայա, ես ամեն անգամ կարդում եմ, որովհետև դու ընտրել ես այնպիսի երկար անվանման մասնագիտություն, մանկական անեսթեզիոլոգիա և ռեանիմատոլոգիայի կլինիկական օրդինատոր։ Ողջույն Մանյա Սարգսյանին և փորձենք հասկանալ, թե ինչ է իրենից ներկայացնում մանկական հասակի ալերգիա ասացը և ինչքանով է այն իրականում վտանգավոր։ Ընդհանրապես ալերգիաները օրգանիզմի Մանյան ասի, ընդհանրապես դա վտանգավոր բան չի, ինչ եմ ես։ Չէ, իրականում շատ վտանգավոր բան է, չէ։ Ընդհանրապես ալերգիաները օրգանիզմի ոչ ճիշտ իմուն համակարգի ոչ ճիշտ պատասխանն են տարբեր արտաքինից ներմուծված նյութերի նկատմամբ։ Դրանք կարող են լինել, չգիտեմ, օդու մարկա տարբեր բուսական փոշիներ, սնունդ, որ երեխան ընդունում է, դեղորայք, որ ինչ-ինչ պատճառներով ներմուծվել է։ Եվ դրան դրսևորումները կարող են լինել շատ թեթև, ուղղակի ցանային էլեմենտներից, թեթև կարմրություն, քոր, քթահոսությունից մինչև կյանքին վտանգ սպառնացող իրավիճակներ, շնչարգելություն, լուրջ անիմացիա։ Հաճախ եք արդյոք ունենում ալերգիաներով պայմանավորված փոքրիկներ։ Ոչ հաճախ, բայց լինում են։ Հիմնականում ինչից ես օրինակ տեսել։ Դեղորայքային եմ տեսել։ Դեղորայքային ծանր ալերգիաներ տեսել եմ, այո։ Իսկ դեղորայքը բժիշկներ նշանակել, թե ինքնուրույն օգտագործում։ Եվ Եվ, այո։ Եթե ինքնուրույն օգտագործում, հիմնականում լինում է այսպիսի խնդիր, իրենք արդեն գիտեն, որ ունեն ալերգիա, մի անգամ թեթև ինչ-որ կերպ արտահայտվել է, երկրորդ անգամ մտածում են, դե լավ, մա կարող է նույնպես թեթև լինի, բայց իհարկե նման փորձեր չի կարելի անել, որովհետև այդ երկրորդը կամ երրորդը կարող է կյանքին վտանգ սպառնալ։ Ավելի բարդ լինել։ Պրոգնոզ հնարավոր չի տալ, ամեն հաջորդը ինչպես կարող է լինել, բայց երբեք չի կարելի ասել, որ հաջորդն էլ կլինի նույնպես թեթև, նույնպես ցանավորմամբ կամ ինչ-որ սննդի պարագայում։ Մի անգամ երեխան ինչ-որ մի բան կերավ, զգացինք, որ ալերգիկ ռեակցիա, թեթև ցան։ Այդ սնունդը սպառհանում ենք, թե մի անգամ էլ ենք փորձում, տեսնենք ինչ կլինի։ Ցանկալի է մանկաբույժի հետ խորհրդակցել, որովհետև երբեմն կան, որ դրանք ոչ թե ալերգիաներ են, այլ նման դրսևորումներ են, բայց իհարկե, եթե հստակ ախտորոշվում է, որ երեխան ունի ալերգիա տվյալ սնունդից, բացառում ենք սննդակարգից այդ սնունդը, այո։ Իսկ կարող է անցնի օրինակի համար, չգիտեմ, 3 տարեկանում
ես ունեի օրինակ հնդկած ավարից ալերգիա, հաստեմ 20 տարեկան ու ասեմ դե լավ, մյդ փորձեմ էլի, ունեմ թե չէ։ Նման, այսպես նման ստատիստիկա կա, որ հիմնականում մանկական տարիքում դրսևորվող ալերգիաները կյանքի ընթացքում պակասում են կամ վերանում են, բայց կան տեսակներ, օրինակ ձվի նկատմամբ ալերգիան կամ գետնանուշի նկատմամբ ալերգիան, ձկների որոշակի տեսակների նկատմամբ ալերգիաները, դրանք հիմնականում ամբողջ կյանքի ընթացքում ուղեկցում են տվյալ անձին։ Շատ լավ։ Հաջորդ հարցը կախված դեղամիջոցների հետ, արդեն հակաալերգիկ, հիմնականում հակահիստամինային պրեպարատները, ես որպես այ սովորական փոշուց ալերգիա ունեցող մարդ գիտեմ, թե որ հակահիստամինային պրեպարատները տարբեր խմբերի, տարբեր ավելի ճիշտ սերումների, որոնք օգտագործեն, որոնք չէ, երեխաների պարագայում շատ ավելի զգույշ ես ու վախենում ես, որ տարիքից կարելի է և որոնք են, որ երեխաներին կարելի է ցույց տալ։ Տարիքը այսպես է, շատ վաղ մանկական հասակում, նույնիսկ նեոնատալ շրջանում, այսինքն նորածինների դեպքում, ալերգիաները հիմնականում սննդային անտանելիությունների ձևով են դրսևորվում, և այդ ժամանակ ուղղակի սնունդից բացառել է որոշակի այդ մասերը սննդի, օգնում են, հարցը լուծում են, այո։ Հետո ավելի մեծ տարիքում, երբ որ օրինակ ձեր ասած կա այդ ուղղակի որոշակի ծաղկափոշու կամ բույսերի նկատմամբ ալերգիաներ, այո, պետք է դիմել անպայման բժշկի, նեղ մասնագետի, ալերգոլոգի, և հստակ դեղաչափով երեխային նշանակվում է որոշակի կոնկրետ պրեպարատ։ Ինքնուրույն չի կարելի, խորհուրդ չի տրվում, որովհետև առաջին հերթին չի կարելի մամայի կամ պապայի դեղը կիսել։ Հա, չէ, նման բաներ չի կարելի, որովհետև խիստ քաշքախյալ է, կարող է այդ հակաալերգիկ դեղորայքի բացասական էֆեկտները, կողմնակի էֆեկտները երեխայի մոտ շատ սենց արտահայտված դիտվեն ու իհարկե կօգնեն հետո բժիշկները, բայց չարժի փորձեր կատարել։ Ամենածանր ալերգիան, որ երբևէ տեսել եք։ Ցավազրկողից ալերգիա էր։ Ցավազրկողից։ Հա։ Տեղային լիդոկայինից ալերգիա։ Իրականում մեզնից որևէ մեկը երբեք չի կարող կռահել, առավելևս թե երեխայի մոտ ինչից կարող է ալերգիա զարգանալ, այնպես որ մենք պետք է միշտ զգույշ լինենք։ Առաջին նշանը, որի պարագայում, այ թեթև ցան երևի թե բժշկի մոտ վազել այդքան իմաստ չունի, բայց որ նշանի պարագայում անմիջապես կանգարեմ շտապ օգնություն կամ երեխային հասցնեմ մանկական հիվանդանոց, մանկական ռեանիմատոլոգի մոտ։ Եթե կա ցանավորում եւ այդ ուսվածություն դեմքի շրջանում, առավել եւս եթե նկատում ենք երեխայի ձայնի փոփոխություն, շնչառության դժվարացում, այսինքն մենք հասկանում ենք, որ երեխան կարող է խեղդվել, կոպիտ ասած։ Այո։ Իհարկե պետք չի սպասել դրան, եթե կա ցանավորում առավել եւս այդ ուսվածություն դեպքի շրջանում, ձայնի փոփոխություն, շատ արագ շտապում ենք բժշկի։ Շտապում ենք բոլոր այս նշանների դեպքում բժշկի, որովհետեւ իսկապես երեխաների մոտ կարող է շատ սրընթաց զարգանալ։ Սա հազվադեպ է լինում, բայց կարող է շատ սրընթաց զարգանալ եւ ընդհուպ երեխայի կյանքին վտակ սպառնալ։ Շնորհակալություն մեր Մանյային, հաջողություն ձեզ աշխատանքի մեջ եւ իհարկե հնարավորինս քիչ ծանր դեպքեր։ Այո, շնորհակալություն։ Իսկ մենք շարժվենք առաջ։ Ողջույն, սիրելի հեռուստատիտողներ, եթերում բուժինֆոյի գեղեցկության գաղտնիքներն են, և մենք ինչպես միշտ գտնում ենք Արկինե Դավթյան էսթետիկ բժշկության կենտրոնում։ Այսօր խոսելու ենք պիլինգների մասին, որոնք այս սեզոնին շատ արդիական են, և մեր զրուցակիցը կլինի կենտրոնի գեղեցկուհի բժշկուհի Կարինե Գևորգյանը։ Բարև ձեզ, բժշկուհի։ Ողջույն, բժշկուհի։ Կպատմեք մեզ պիլինգների մասին, դրանց տեսակների և առանձնահատկությունների մասին։ Մեծ սիրով։ Ուրեմն պիլինգները առհասարակ, իրենք այլ կերպ կոչվում են էքսֆոլիացիա, վերին մաշկի վերին շերտի շերտազատումն է ապահովում։ Ուրեմն հիմնականում օգտագործում ենք արդյունքը պիլինգներից հետո, լինում է երիտասարդեցում, պիգմենտների դեմ ենք պայքարում, մանր կնճիռների առկայության դեպքում ենք կատարում և երբ որ պրոբլեմատիկ մաշկ է լինում։ Առավելությունը կայանում է նրանում, որ ներկադրությամբ գոյություն ունեն պիլինգներ, որոնք պարտադիր չի, ինչ որ սեզոնային խտրականություն չունեն իրենք, եթե մի ժամանակային քիմիական պիլինգներ, որոնք կարելի էր կատարել միայն կոնկրետ սեզոնին, այսինքն աշնանը կամ ձմռանը, երբ որ արև չկար, հիմա գոյություն ունեն պիլինգներ, որոնք ունենում են նույն արդյունքը, սակայն կարող ենք հեշտությամբ կատարել և ամռանը, և տարվա ցանկացած եղանակին։ Ուրեմն ըստ քիմիական պիլինգների տեսակների տարբերակում ենք մակերեսային, միջին և խորքային պիլինգներ։ Մակերեսային և միջին պիլինգները հիմնականում կենտրոնում հեշտությամբ կատարվում է, խորքայինը արդեն ավելի խորհուրդ է տրվում ամբուլատոր պայմաններում, որովհետև մի քիչ ագրեսիվ են և վնասակար։ Այդ իսկ պատճառով հիմա հեշտությամբ կարող ենք կատարել մակերեսային կամ միջին
առաջին peeling-ներ։ Ինչպես նաև մեր օրերում կան peeling-ներ, որոնք մեզ օգնության են հասնում էսթետիստերին, կոսմետոլոգներին, դրանք են PRXT peeling-ը, Carboxy peeling-ը կամ MCA peeling-ը, որոնք կարող են կատարել կարևոր ցանկացած եղանակին եւ ավելի գերադասություն ենք տալիս կատարել ոչ ագրեսիվային մեթոդները, որովհետեւ հաճախորդները եթե մի ժամանակ ունեին խնդիր աշխատանքի գնալու կամ առհասարակ նրանք չէին ուզում ունենալ շատ շերտ ազատում, հիմա մենք փոխարինող տարբերակը գտել ենք, հիմնականում դեմքի մաքրման հետ ենք իրենց համատեղում, դեմքի մաքրումը կատարում ենք ըստ մաշկի առանձնահատկությամբ, որից հետո կատարվում է peeling։ Այսինքն ավելի հեշտացվել է եւ մեր աշխատանքը եւ հաճախորդը ավելի գոհ է գնում մեզանից։ Այսինքն ուզում եք ասեք, որ պրոցեդուրայից հետո չենք ունենում շատ տրավմատիկ տեսք, այսինքն չենք ունենում տրավմաներ, հետքեր չենք ունենում, թեթևակի կարմրություն, որը ոչ մի քանի ժամ անցկում եւ կարող է լինել թեթևակի շերտ ազատում, իհարկե կախված ինչ մաշկ է։ Եթե հարթ մաշկ է, ունի որևիցե խնդիր, այսինքն մաշկային, այդ դեպքում կարող ենք մակերեսային peeling-ները կատարել եւ ունենալ իդեալական արդյունք։ Այսինքն մակերեսային peeling-ները այսօր սի բաղադրությամբ են, որոնք եւ խոնավեցնում են, եւ կնճիռների դեմ են պայքարում, եւ մաշկի տոնն է ընդհանուր հարթեցնում, այսինքն հաճախորդին մենք փորձում ենք բավարարել նրա ցանկությունը։ Իսկ ավելի խորը peeling-ները, եթե իհարկե մաշկային լուրջ խնդիրներ ունի հաճախորդը, այդ դեպքում արդեն փորձում ենք բացատրել, որ նրանց հարկավոր է ավելի լուրջ թթուներ օգտագործել։ Մեր կենտրոնում մենք ունենք մի շարք peeling-ներ ներկայացված, ուրեմն MCA peeling-ը ինքը նույնպես մակերեսային peeling է համարվում, իր առավելությունը կայանում է նրանում, որ բացի նրանից, որ շերտ ազատում է ապահովում, նաև խոնավեցում է լինում, որովհետև ջրածնի պերօքսիդ կամ մեջը պարունակվում է, մոնոխրոմ քացախաթթու է պարունակվում, սալիցիլաթթու է պարունակում, որը լավ շերտ ազատելու է, եւ ինքը անվտանգ է, կարող ենք համատեղել դեմքի մաքրման հետ, շատ հեշտությամբ եւ հանգիստ։ Հաջորդ նույն տեսակի, նույն շարքին պատկանող peeling-ի տեսակ է PRXT peeling-ը եւ Carboxy peeling-ը։ PRXT peeling-ը ամենասիրելի peeling-ն է, որովհետև իրան կարող են կատարել առանց տարիքային սահմանափակման, եւ Carboxy peeling-ը նույնպես, որը շատ սիրում են մեր երիտասարդները, նաեւ մեծահասակներին են խորհուրդ տալիս, որովհետև ինքը հակապիգմենտային էլ է, իր մեջ կոյովը կիսլատա է պարունակում, դրա հաշվին հակապիգմենտային էլ է եւ հակատարիքային էլ։ Իսկ արդեն նույնն էլ Crystal Carboxy peeling-ն է, որը շատ հաճելի է եւ շատ սիրում են մեր հաճախորդները, որը մենք նույնպես մեծ սիրով առաջարկում ենք։ Իսկ ADN շարքի peeling-ները, նրանք արդեն ավելի բուժիչ, բուժական peeling-ներն են, որովհետև այնտեղ արդեն թթվի կոնցենտրացիան ավելի բարձր է, 10%-ը իհարկե ավելի մակերեսային է, դա նույնպես կարող ենք համեմատել PRXT peeling-ի հետ եւ MCA peeling-ի հետ, իսկ արդեն 20-30 եւ 40%-ի դեպքում դա արդեն լուրջ մաշկային խնդիրների դեպքում ենք կատարում այդ peeling-ները, որի արդյունքում ունենում ենք շատ լավ արդյունքներ։ Այսինքն ուզում եք ասեք, աստիճանաբար բարձրացնում ենք տոկոսը, որի արդյունքում ունենում ենք ավելի խորը շերտազատում։ Շերտազատում, այո, կախված, որ ես նշեցի, որ peeling-ները ունենում են մի քանի տեսակի իրենց ազդեցության մեխանիզմը, մակերեսային, միջին եւ խորը, մենք իհարկե աշխատում ենք հիմնականում կենտրոնում մակերեսային կամ միջին շերտի վրա, որի դեպքում ունենում ենք շատ լավ արդյունքներ։ Այսօր մեր հաճախորդը մաշկի խնդիր որպես այդպեսին չունի, իրան ես խորհուրդ եմ տվել անձամբ կատարել մակերեսային peeling, զուտ աշնանային թեթև մակերեսային peeling, դա ես ընտրել եմ մեր տարբերակում ADN-ի 10%-անոց peeling-ն եմ ընտրել, որի ժամանակ կլինի շերտազատում, բայց աննկատելի, նկատելի չի, թեփոտում կլինի, որը մոտ 2-3 օրվա ընթացքում կանցնի։ Շատ լավ, ցուցադրեք պրոցեդուրայի ընթացքը։ Շնորհակալություն Բշկուհի։ Դե ինչ, այսօր խոսեցինք մի շարք peeling-ների եւ դրանց առանձնահատկությունների մասին։ Եղեք տեղեկացված եւ գեղեցիկ։ COVID-ի ժամանակ կատարվում են որոշ փոփոխություններ օրգանիզմում եւ միանշանակ ռեպրոդուկտիվ ֆունկցիայի վրա նաեւ ունի որոշ ազդեցություն։ Նկատվել է, որ COVID-ից հետո տղամարդկանց մոտ բավականին տուժում է ռեպրոդուկտիվ ֆունկցիան, նաեւ էրեկտիլ ֆունկցիան, սեռական ֆունկցիան,
Եվ սպերմատազոիդների քանակն է իջնում, շարժունակությունն է իջնում, ընդուք կարան անհայտանան և ազոսպերմիա զարգանա, տոյս զրոյական ծուցանիշներ։ Պատվաստանյութը նման ազդեղություն չունի և խորդ է տրվում իհարկե պլանավորման ընթացքում ստանալ պատվաստանյութ և խուսափել COVID ծանր հիվանդությունից։ Կանաց վրա նաև ազդում է COVID-ը և բարձրացնում է մակարդելությունը, կարա խախտվի դաշտոնային ցիկլը և ամիսներ շարունակ չվերականգնվի COVID ծանր հիվանդությունից հետո։ Կանաց դեպքում էլ է խորդ տրվում պլանավորման ընթացքում միանշանակ պատվաստվել և պատվաստանյութը նույնպես չի ազդում ոչ օվարիալ ռեզերվի վրա, ոչ արգանդի վրա, ոչ հետագա ամկրելության վրա և միանշանակ խորդ է տրվում պատվաստվել։ Կորոնավիրուսային հիվանդությունը կախված այն բանից, թե տվյալ պացիենտը քաղցկեղի բուժման բուն ընթացքում է գտնում, թե արդեն հսկողության, կարող է ունենալ տարբեր ազդեցություն։ Այսինքն, մասնարարապես, եթե հիվանդը գտնում է, օրինակ, քիմիոթերապիայի կուրսերի բուժման ընթացքում, բնականաբար այն կարող է և դեղերի ընտրության, և ժամանակային ինտերվալի առումով, ուրեմն այդ ամբողջ սխեմայի խաթարման։ Այսինքն, երբ որ կա հստակ ինտերվալ որոշակի կուրսերի մեջ, բնականաբար այդ բուժման սխեմաները կարող են հետաձգվել, որը իհարկե արդյունքում կբերի նրան, որ քաղցկեղով բուժում են, լրիվ կխաթարվի սխեման։ Իսկ այն պացիենտները, որոնք գտնում են արդեն հետ բուժման, այսինքն ցկողության փուլում, բնականաբար նրանց վրա էլ կարող է անդրադառնալ այնպես, որ վերելով ընդհանուր իմունիտետի անկման, կարող է ինչու չէ կարող է դառնալ նաև որպես պրովոկացիոն գործոն հիվանդության մանիֆեստացիա, այսինքն կրկնողության։ Տեսանյութի պատրաստումը հնարավոր է դարձել ԱՄՆ-ի պետական դեպարտամենտի ժողովրդավարության իրավունքների և աշխատանքի բյուրոյի ֆինանսավորման շնորհիվ։ Արտահայտած կարծիքները պատկանում են տեսանյութի հեղինակներին և կարող են չարտացոլել ԱՄՆ-ի պետական դեպարտամենտի և միջազգային հանրապետական ինստիտուտի հայացքները։ Ողջույն, այսօր ցույց եմ տալու մի քանի վարժություն, որոնց միջոցով կգեղեցկացնենք մեր մարմնի վերին հատվածը։ Այս դեպքում աշխատել ենք ուսերի մկանների վրա, որոնց համար մեզ պետք են գանտելներ կամ ուղակի ջրի շիշ։ Ձեռքերը դիմացը, բարձրացնում ենք ձեռքերը վերև, արտաշունչ բերանով և դանդաղ իջացնում ենք։ Նորից վերև, արտաշունչ, իջացրեցինք։ Եվս մեկ անգամ, շատ լավ։ Այս վարժությունը հիմնականում աշխատացնելու է մեր ուսի դիմացի մկանը, և այդ պատճառով մենք հիմա անում ենք հաջորդ վարժությունը կողային մկանի համար, որպիսի ուսի մկանը ավելի կլոր և գեղեցիկ լինի։ Ձեռքերը մարմին մոտ, բարձրացնում ենք ձեռքերը վերև, դաստակները չեն կախում, ձիգ ենք պահում ձեռքերը, արտաշնչում ենք վերևում, նորից դանդաղ իջացնում ենք։ Մենք կարող ենք արագ բարձրացնել ձեռքերը վերև, բայց դանդաղ իջացնել, որպիսի մկանները շատ ավելի լավ զգանք։ Իջացրեցինք։ Այս երկու վարժությունը կարող եք կատարել նույն քանակով 20-ից 30 անգամ օրվա ընթացքում, երկու անգամ կարող եք կրկնել։ Այսօր այսքանը, կհանդիպենք։ Հարգելի հեռուստատողներ, շարունակում ենք հաղորդումը համեղ և օգտակար հատվածով։ Մեշով խոհարար Նարեկ Հայրապետյան ընդդեմ աժյոտաժի մեջ է գործ է անում և շատ հանգիստ կանգնած է մեր ենդոկրինոլոգը Հայկանուշ Համբարձումյանը, ողջույն։ Լավաճակ, հանգիստ պատմեց Նարեկ ընդդեղ աշխատում է։ Խոսում ենք բլղուրի օգտակար հատկությունների մասին և պատրաստում ենք բլղուրով փլավ։ Բլղուրով փլավի համար օգտագործում ենք 200 գրամ բլղուր, եգիպտացորեն 200 գրամ, 100 գրամ սունգ, ոլոր 100 գրամ և առած սող։ Մենք ունենք հրաշալի գործընկեր Ատգուրման ապրանքանիշը, որ ներկայացնում է բարձր որակի, պատիկեղեն և եվրոպական արտադրության պահածոներից ամենահամեղ տեսականին։ Նարեկ, սրանցից ո՞րն ենք մենք վերցրել մեր գործընկերոջից։ Բլղուրը։ Բլղուրը, բա մնացածը։ Մնացածը և եւ ոլորը եւ եգիպտացորենը նույնպես վերցրել ենք հարևաններից։ Չենք ուզել, մեր ունենք, մերն ենք վերել, հարևաններից ուզել ենք ընդամենը աղը։ Այո, սովորության համաձայն, չէ՞։ Եվ այսպես բժշկուհի, ինչ է իրենց ներկայացնում բլղուրը։ Նայք, բլղուրը դա իհարկե լիցորենի տեսականից է,
բայց ինքը նախ մանրացրած է եւ երկրորդը մշակման է ենթարկվում, այսինքն իրեն ցենց երման ջրով մշակում են, դա երման ջրով են ու այսպեսով ինքը ավելի այդ ջերմային մշակման է ենթարկվում եւ համայն զգացողությունները փոխվում են եւ ավելի հեշտ է լինում իրեն օգտագործել, ու կան կա մի քիչ ավելի մեծ չափերի, հա, բլղուր կար ավելի մանր չափերի բլղուր, դրա շնորհիվ որ ինքը մշակման է ենթարկում, մենք կարողանում ենք իրեն օգտագործել առանց հետագա էփելու կամ ինչ-որ բայց այդ մշակման ընթացքում չի կորցնում արդյոք իր միկրոէլեմենտները, վիտամինները։ Չէ, չի կորցնում, հիմնականում այն վիտամինները, որը պարունակում է բլղուրը, դա B խմբի վիտամիններն են, որոնք չեն կորում, երբ որ ենթարկվում այդ մշակմանը։ B խմբի վիտամիններ, այսինքն մենք կարող ենք խոսել օրինակ արյան վրա ազդեցության մասին։ Միանշանակ, որովհետև ասում են բոլոր B խմբերը ինքը պարունակում է եւ բացի դրանից պարունակում նաեւ շատ Ինչ անում։ Համով հոտեր են ստեղ։ Այո, եւ դժվար է խոսել վիտամինների մասին, արյան վրա ազդեցություն, նարե գոնե հոտերը մի ձև չզոկացրու, չես կարող։ Քսի հոտը, քսի հայկանուշի տերը։ Եվ ինձ նայեք հայկանուշա։ Ես էլ քսի ախորժելի տեսքը չունեմ, ինչպես բլղուր է այնտեղ։ Ջանք է պարունակում եւ ստամոքսային համակարգի համար շատ ճիշտ եւ կարեւոր, ես կասեի, սննդատեսակ է։ Իդեպ փորկապություն, փորլուծություն, որտեւ երկուսն էլ կարելի է գտնել, ասենք երբեմն ասում են փորկապություն է առաջացնում, երբեմն որն է ճիշտը իրականում։ Չէ, ինքը հենց կարգավորում է, երբ եթե մենք ունենք փորկապության խնդիրներ, ինքը կարգավորում է ստամոքսային համակարգի։ Իսկ եթե ունենք փորլուծություն, արժե օգտագործել, թե։ Սովորաբար հում վիճակում չէ, այդ ընթացքում այդ սուր վիճակներում չեն թույլ չենք տալիս չես օգտագործել առհասարակ ծորեն արեն, հա։ Եվ ինչն եմ ուզում նշեմ, նաև շատ կարևոր է, որ շաքարային դիաբետով պացիենտների համար եւ այն պացիենտները, ովքեր սննդակարգ են պահում, իրենց համար էլ է ճիշտ օգտագործելը, որովհետեւ ավելի դանդաղ է ներծծվում եւ չի այդքան շատ բարձր գլիկեմիկ ինդեքս ունի, կարելի է կիրառել։ Դե թող մյուս անգամ չասեմ, որ շաքարային դիաբետով հիվանդներին մենակ անհամ բաներ ենք տալիս տնտեսակներ, այլ մենք հիմա առաջարկում ենք բլխուրով փլավ, ինչի համար օգտագործեցինք 200 գրամ բլխուր, 200 գրամ եգիպտացորեն, 100 գրամ սունգ, 100 գրամ ոլոր, առած սող, եւ այսպես լավաշի չիփսեր են, հա, քո մոտ էստեղ։ Թարմ լավաշներ, ահա։ Այդ ամեն ինչը շատ արագ պատրաստեց մեր շեֆ խոհարար Նարեկ Հայրապետյանը, ու այսքան քանակով մի հոգունք թողնեք ուտի։ Մի հոգուն իհարկե չեմ թողնի, սա ընտանիքի համար է։ Սա ընտանիքի համար է, ուզում էր հայկանշ ուզում էր ասել, որ հիմա մենք բոլորով էստեղ միտասվենք, եւ ամեն մեկը իր բաժին բլխուրով փլավը կստանա։ Հիշեցնեմ, որ մենք ունենք հրաշալի գործընկեր Ադգուրման ապրանքանիշը իր մեծ տեսականիով, որոնից մենք այսօր օգտագործեցինք եգիպտացորենի հատիկները, մենք օգտագործեցինք ոլորը, նույն բլղուրը, բայց այնտեղ կան եւ սև ու կանաչ կալամատա հունական ձիթապտղի տուղները, ինչպես նաեւ բարձր որակի երկար կլոր շոկե արած բրինձի տեսականին, հնդկածավար, ոս, պարավ եւ փող ծավար, դեղին ոլոր եւ աճար։ Անթիվան համար շնորհակալություն բոլորին, շարժվում ենք առաջ դեպի Սոնատո ստոմատոլոգիական կլինիկա։ Շատ հաճախ լսում եմ թե շրջապատումից, թե պացիենտների կողմից այն գաղափարը, որ քանի դեռ չունի իր մշտական ատամները, ինչի է պետք դիմել օրտոդոնտի, մեկ է բրեկետ չեն կարողանան կրել։ Սիրելիներս, օրտոդոնտիկ բուժումը դա միայն բրեկետ համակարգով բուժում չէ։ Օրտոդոնտի պետք է դիմել այն ժամանակ, երբ որ պացիենտի հետ արդեն հնարավոր է աշխատել։ Այսինքն, եթե դուք տեսնում եք, որ ձեր իսկ բալիկը 4 տարեկանում շատ խելացի է, ենթարկվող է, միանշանակ խորհուրդ կտամ տանել բժշկի, ով որ կզննի ձեր բալիկին եւ կասի, արդյոք նա ունի խնդիր թե ոչ։ Իսկ այդ խնդիրը կարող է դուք անգամ չտեսնեք։ Եվ օրտոդոնտը այդ տարիքից եւ այդ ժամանակ առ ժամանակ հսկելով ձեր բալիկին կարող է կանխարգելել հետագա առաջացող խնդիրները։ Լինում են դեպքեր, եւ մենք մեր Սոնատո կլինիկայում ունենք նմանատիպ պացիենտ, ով որ մեզ մոտ բուժվում է 3 տարեկանից։
Այո, դիմել պետք է շատ վաղ, որպեսզի մենք կարողանանք մասնագետներս ժամանակին կանխարգելել առաջացող խնդիրը, եւ եթե անգամ հետագայում հարկավոր կլինի օրտոդոնտիկ բուժում, ապա եթե պացիենտը մեզ մոտ հսկվի փոքրուց, միանշանակ օրտոդոնտիկ միջամտության ծավալը կլինի շատ ավելի փոքր։ Իսկ ինչ կարող է անել օրտոդոնտը, երբ որ բալիկը ունի կատնատանմեր։ Նման դեպքերում մենք կարող ենք օգտագործել շարժական սարքեր, որոնք ունեն իրենց տարբեր նպատակները, այլ ոչ բրեկետ համակարգ։ Մեր ձեռքում առկա միջոցները շատ-շատ են։ Կարևորը դուք եկեք, իսկ մենք ամեն ինչ կանենք, որ ձեր ժպիտը լինի առողջ եւ կեղեցիկ։Դե ինչ արգելի հեռուստատողներ, վերջացավ նաև ևս մեկ թողարկումը բուժինֆոյի, հիշեցնեմ, որ մենք ունենք շատ լավ գործընկերներ, դրանք Հայ-Ամերիկյան առողջության կենտրոնն է, որտեղ ինչպես գիտենք ես եմ աշխատում, իմ գործընկերները, մեր գործընկերն է նաև iMass կենտրոնը, որտեղ ռոբոտացված միակ տարածաշրջանային վիրատանում կվերականգնեն ձեր մազերը, եթե ունեք նյարդային համակարգի հետ խնդիրներ, ապա non-stress միջոցը մեր Bonfarm գործընկերոջ կողմից կօգնի հանգստացնել այն, ձերբերելու համար այդ նշված հեռախոսահամարով կարող եք զանգահարել։ Մեր գործընկերներ իհարկե նաև Kambebe ապրանքանիշը, բելգիական, Ռուսաստանում արտադրված իր մանկական տագդիրներով, որոնց օգնությամբ ձեր երեխան իհարկե միշտ կզգա իրեն կոմֆորտի զոնայում, պահում է 4 լավագույն պայմաններն է՝ նուրբ, փափուկ, եւ իհարկե հիշեցնեմ, որ կարող եք նաև հարցերի դեպքում զանգահարել նշված հեռախոսահամարով, կարող եք գտնել մեզ Facebook-ում, ուղղել ձեր հարցերը եւ վստահ լինել, որ մենք աշխատում ենք միմիայն ձեզ համար։ Կհանդիպենք։